սիրով բեմ ենք հրավիրում պրոֆեսոր Նաիրա Հովակիմյանին հատուկ ելույթի համար։ Նաիրա Հովակիմյանը ստացել է կիրառական մաթեմատիկայի մագիստրոսի կոչում Երևանի պետական համալսարանում։ Իր դոկտորական կոչումը ստացել է Մոսկվայում, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի կիրառական մաթեմատիկայի ինստիտուտում, ֆիզիկա և մաթեմատիկա մասնագիտությամբ։ Այժմ Նաիրա Հովակիմյանը Իլինոյսի համալսարանի մեխանիկական գիտության և ճարտարագիտության պրոֆեսոր է և նույն համալսարանի Aviate կենտրոնի տնօրենը։ Նա համահեղինակել է 2 գիրք, 11 արտոնագիր և ավելի քան 450 հրապարակում։ 2011-ին արժանացել է ավիացիայի և տիեզերագնացության Ամերիկյան ինստիտուտի թռիչքի մեխանիկա և վերահսկողության մրցանակի, 2015-ին կանանց ինժիներների միության գերազանցության մրցանակի, 2017-ին էլեկտրոտեխնիկա և էլեկտրոնիկա ինժիներների ինստիտուտի CSS մրցանակի, օդը տիեզերական հսկողության տեխնիկական գերազանցության համար, և 2019-ին ավիացիա և տիեզերագնության Ամերիկյան ինստիտուտի Henry ավիատիեզերական գերականության մրցանակին։ Նաիրա Հովակիմյանը ավիացիա և տիեզերագնացության Ամերիկյան ինստիտուտի և էլեկտրոտեխնիկա և էլեկտրոնիկայի ինժեներների ինստիտուտի և NAI ինժեներական ընկերության բարձրագույն անդամ է։ 2014 թվականին արժանացել է Հումբոլտի մրցանակին մասնագիտական ձեռքբերումների համար։ 2015 և 2023 թվականներին ստացել է Իլինոյսի համալսարանի ճարտարագիտական խորհրդի մրցանակը խորհրդատվության ոլորտում գերազանցության համար։ Ինտելիների կազմակերպության հիմնադիրն է և գլխավոր գիտնականը։ Նրա աշխատանքին անդրադարձել են New York Times թերթը, Fox և CNBC հեռուստաընկերությունները։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, այդ համայնքի անդամներ, ուսուցիչներ, բարերարներ, ծնողներ, աշակերտներ և ամենակարևորը այդ դպրոցի այս տարվա սիրելի շրջանավարտներ։ Այսօր մենք տոնում ենք ձեր կյանքի կարևորագույն իրադարձություններից մեկը, ձեր դպրոցական ճանապարհի ավարտը։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ և ճանապարհել ձեզ դպրոցից դեպի կյանք, կերտելու մեր ազգի և աշխարհի ապագան։ Նախև առաջ ուզում եմ սրտանց շնորհավորել ձեզնից յուրաքանչյուրին։ Այս պահը տարիների քրտնաջան աշխատանքի և նվիրվածության արդյունքն է։ Դպրոցական տարիներին հաղթահարելով բոլոր մարտահրավերները, դուք դարձել եք ավելի ուժեղ, փորձառու, համարձակ և պատրաստ մտնելու նոր աշխարհ հարուստ գիտելիքներով և արժեքներով։ Այլևս դուք առավել ազատ եք և անհրաժեշտ է ճիշտ կողմնորոշվել տվյալ տրված ազատության մեջ։ Այդ դպրոցը ձեզ տվել է ոչ միայն գիտելիքներ, այլև հարուստ արժեքային համակարգ, որը ձեզ կօգնի կյանքում ճիշտ որոշումներ կայացնել և լինել հասարակությանը և ազգին պիտանի քաղաքացիներ։ Սակայն այդ ամենի հետ մեկտեղ կյանքում դուք անկասկած կհանդիպեք խոչընդոտների և անհաջողությունների։ Ընդունեք դրանք որպես սովորելու հնարավորություն։ Ինչպես Էդիսոնն է ասել, ես չեմ ձախողվել, ես պարզապես գտել եմ 10,000 չաշխատող տարբերակ։ Յուրաքանչյուր անհաջողություն ձեզ ավելի է մոտեցնում հաջողությանը, այնպես որ մի հուսահատվեք անհաջողություններից, առաջնորդվեք աճի մտածելակերպով, համբերեք և շարունակեք շարժվել առաջ։ Սիրելի շրջանավարտներ, միշտ գնահատեք նպատակի ուժը, գտեք մի բան, որին ձեր հոգին իսկապես ձգտում է և վճռականությամբ շարժվեք դրա ետևից։ Մի վախեցեք, մի համակերպեք միջակության հետ, ցուցադրեք ձեր յուրահատկությունը և ձեր անհատականությունը կփայլի։ Աշխարհին անհրաժեշտ են ձեր գաղափարները, ձեր տաղանդները, ձեր տեսլականը, ձեր աշխատասիրությունը։ Այս արագ փոփոխվող աշխարհում շատ կարևոր է լինել հարմարվող և ունենալ բաց մտածողություն։ Արագ ընկալեք նոր տեխնոլոգիաները, ուսումնասիրեք տարբեր մշակույթներ և մարտահրավերներ նետեք ստատուս կվոյին։ Միշտ որոնեք հեռանկարներ, քանի որ դրանք կհարստացնեն աշխարհի մասին ձեր պատկերացումները և հնարավորություն կտան նոր լիցք հաղորդել երկրի կյանքին։ Երբեք մի թերագնահատեք այն ազդեցությունը, որ դուք կարող եք ունենալ ուրիշների կյանքի վրա։ Կյանքում առաջ շարժվելիս հիշեք կարեկցանքի և բարության կարևորությունը։ Բարձրացրեք ուրիշներին, օգնության ձեռք մեկնեք և եղեք լույսի տարածողը երբեմն այս շատ մութ աշխարհում։ Ես կոչ եմ անում ձեզ ընդունել ողջ կյանքի ընթացքում սովորելու ոգին։ Կրթությունը չի ավարտվում ավագ դպրոցով կամ համալսարանով, այն ամբողջ կյանքի ճամփորդությունն է։ Զինվեք հետաքրքրասիրությամբ, հարցեր տվեք և զարգացրեք ձեզ տարբեր տեսակի գիտելիքներով։
անզուսպ սովորեք եւ ձգտեք փոխել աշխարհը ձեր գիտելիքների միջոցով։ Ձեր առջև այսօր լայնորեն իր դռներն է բացում կյանքը եւ դուք ինքնադրսեւորման եւ արարման մեկնարկ եք դարձնում։ Հրաժեշտ տալով այդ դպրոցին հիշեք, որ ձեր ճակատագիրը ձեր ձեռքերում է։ Հավատացեք ինքներդ ձեզ, վստահեք ձեր կարողություններին եւ ձեզ սպասող պայծառ ապագային։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ այդ դպրոցի բացառիկ շրջանավարտներին։ Առաջ գնացեք վստահությամբ, կարեք ցանկով եւ աշխարհում դրական փոփոխություններ ստեղծելու բուրըն ցանկությամբ։ Ձեր ճանապարհորդությունը նոր է սկսվում, եւ ես վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը ապագայում մեզ բոլորից հպարտացնելու է։ Հաջողություններ եմ մաղթում բոլորիդ, բարի ճանապարհ։